Ինչ-որ կոտոնը դե, դիք կոտոնը դե, իսկ չես կանա համեմատես գիշեր օդիկի հետ, դիք սենք մի տեսակը մալսուր պանկերմի։ Ազատ չենք, ստեղ հանգիստ է, դեղ բանա, ձեզ բանտես։ Սիմոնյանների 6 անչափահաս երեխայից 4-ը 3 տարի առաջ են Գյումրու TV 2 գիշերօթիկից վերադարձել տուն։ Պրոցեհասակ երեխաներին ծնողները ժամանակավոր էին հանձնել խնամքի հաստատություն։ 2 տարի գիշերօթիկ հաճախելուց հետո վերադարձել են տուն։ Չես էլ տատահայագիծը պահանջես էին, ինչ որ բի պահանջես քո մամայիցդ։ Դիք մայրական սեր, դիք չի կրնա տայագը տա պահանջես քո իմաստով, երեխուն դիք չի կրնա տա, բայց մամաս կրնա տանձի։ Ովհետև մամաս է։ Թիվ 1 եւ թիվ 2 գիշերային խնամքի հաստատություններից ընտանիք վերադարձան բավականին մեծ թվով երեխաներ։ 50 երեխա մի տարում եւ 50 երեխա հաջորդ տարի, բայց այդ թիվը ոչ միայն այն թիվն է, որ իրականացվել է World Vision-ի հետ համատեղ ծրագրով, այդ ծրագրի շրջանակներում 3 տարում 50 երեխա է վերադարձել ընտանիք եւ կանխարգելվել է 50 երեխայի մուտքը հաստատություն։ Իսկ ընդհանրապես միայն 12 թվականին ընտանիք է վերադարձել 70 երեխա, իսկ 13 թվականին 71 երեխա վերադարձել է ընտանիք։ Ընտանիքներ վերադառնալու երեխաների այս թիվը սակայն չի խոսում այն մասին, որ բարելավել են Շիրակի մարզի բնակչության կենսապայմանները կամ ավելացել են աշխատատեղ։ Ինչպես նշում է Շիրակի մարզպետարանի աշխատակազմի ընտանիքի կանանց եւ երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Լուսինե Գինոսյանը, բեռնաթափման ծրագրի իրականացման աջակցում են նաեւ բարեգործական պետական ցերեկային խնամքի կենտրոններն ու կառույցները։ Սոցիալական օգնության ցերեկային կենտրոնը, հայկական Կարիտասի Արեգակ փոքրիկ իշխան կենտրոնները, Շիրակի թեմի սոցիալ կրթական կենտրոնը։ Այս կենտրոնների աշխատանքը իրականացվում է ոչ միայն երեխայի, այլև ընտանիքի հետ, եւ սա կանխարգելող մեծ գործոն է։ Մյուս կողմից հասարակական շատ կազմակերպություններ ու կառույցներ մեղմում են դաշտը, սա նույնպես նպաստում է պետական ծրագրերին զուգահեռ, սա նպաստող գործոն է։ Ասենք Տիրամայր Հայաստանի կենտրոնը, Տիրամայր Նարեկ հիվանդանոցը, World Vision կազմակերպությունը, Փյունիկ, Մեղվիկ կազմակերպությունները։ Սիմոնյաններն այսօր դասերից հետո հաճախում են տարբեր խմբակներ, արհեստ ու արվեստ սովորելու, ունեն զբաղմունք, ձեռք են բերել նոր ընկերներ, շաբաթ ու կիրակի օրերը գալուն պես էլ հիշում են գիշերօթիկի տարիները։ Անհամբերությամբ ենք սպասում այդ օրերին, ասում է Ջուլիետան։ Տանջողակարոտն է եղել ցանկությունը մեկը, մի քանի ժամով մնալ ընտանիքի գրկում։ Քույր դեսկ կարնայի սեգու։ Սովորություն կա չէ, ես փոքր վաղվանից մամայի հետ եմ մեծացել, մի ուսկի։ Չէ, շատ բան է փոխվել, որ տունը մեկ է։ Շատ լավ է։ Սիմոնյանների պատմելով, գիշերօթիկում շատ երեխաներ թեպետ պայմաններից չեն դժգոհել, սակայն ցանկացել են վերադառնալ ընտանիք։ Կան ընտանիք, որ տունը հատ չկա, խոսքի լույս չկա, քաշ չկա, խոսքի ճաշեր պեն ուդեն։ Դեպքում գիշերօթիկ է ստանար սնվին լույսերնի։ Սաղ երեխեքի համար է իրաստունը ավելի լավն է, թեգուս իրաստունը վատն է, թեգուս վատ ապրին, թեգուս չեն, թեգուս բաբշե չունենան, մեկ է դիկ իրաստունը իրանք ավելի շատ կսիրեն։ Պետությունը բազմանդամ Սիմոնյաններին աջակցում է ամենամսյա ընտանեկան նպաստ տրամադրելով։ Ընտանեկան ջերմ մթնոլորտում երեխաները իրենց մոր հետ անհամբերությամբ սպասում են ընտանիքի հորը, ով աշխատելու նպատակով գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում, որ գործը դուր է գալիս նաև Համլետին։ Ունենայ շինարարական հմտություններ պապայի դաշնակից։ Իսկ ուսումը շարունակելու արդյունք։ Հա, մեկ կողմից ուսում ունենաս, որոշում չունենաս, շինարարական հմտություններ չես ունենա։ Ապրել ընտանիքում լինել ծնողների կողքին ու օգնել նրանց, գիշերօթիկից վերադարձած երեխաների նպատակն է սա։ 2014 թվականը կառավարությունն հայտարարել է ընտանիքի տարի, ինչն էլ ենթադրում է քիչ թվով երեխաների հոսք գիշերօթիկներ եւ երեխայի ընտանիքում ապրելու իրավունքի ամրապնդում։ Անի Մկրճյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։